Վերջի ձեր նյարդերը, ձեր հավատը դարձրեք մեկ բրոնց ու եկեք դուրս գանք սրանց շպրտելու։ Սրանք երկար չեն մնալու, սրանց կյանքը 2-3 օրվա է, որ պահին մենք որոշենք միասնական դուրս գալու։ Ոստիկանություն, ազգային անվտանգություն, եթե դու դեռ չկաս, սպանել, Հայոց բանակ, ներքին զորքեր, տղեն, սա մեր երկինն է, ոչ թե իրանցը, ու մենք մեր երեխեքի համար ենք պատասխանատու, մեր հողի, մեր երկրի, ու հերիք եզավս, թափ թփուկներին բոլորս, հաղթեր ենք, կարող ենք իրարել մի բռունց դառնալ։ Եկեք դուրս շպրտենք սրանց։ Ես քեզ խոստանում եմ, Նիկոլ, դու շպրտվելու ես դեր, ու մենք ենք քեզ շպրտել։